Ռազմաճակատի բոլոր ուղություններում շարունակվող մարտերում նոր հերոսապատումներ են կերտվում։ Մարտական ծառայություն մեդալների են արժանացել կապիտան Գարեգին Գալստյանը, թշնամու 2 MM21 կայանք, իսկ ավագ լեյտենանտ Կարեն Մանուկյանը 3 կամազ ոչնչացնելու համար։ Արիության համար մեդալի հերթական շքանշանակիրները գնդապետ Կարեն Բաբայանն ու փոխգնդապետ Կորյուն Ավետիսյանն են։ Նրանք կարողացել են հմտորեն ու կազմակերպած գործողություններով թշնամուն պատճառել մարդկային ու ռազմատեխնիկական կորուստ։ Պետական բարձր պարգևի մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանի ելկարժանանա փոխգնդապետ Սեյրան Հակոբյանը։ Նա կարողացել է կասեցնել թշնամական ուժերի առաջխաղացման փորձերն ու վերջինիս մեծ չափերի կորուստ է հասցրել։ Սահմանին մեր սպաների սխրանքներն անսպառ են։ Մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանի ելկարժանանան գնդապետ Արամ Խաչատրյանն ու փոխգնդապետներ Նորայր Հայրապետյանը եւ Արայիկ Բախշյանը։ Գնդապետ Խաչատրյանը կարողացել է հրետանու հստակ եւ ճշգրիտ աշխատանքով ջախջախել թշնամական ուժերը։ Հրամանատարներ Հայրապետյանն ու Բախշյանը նույնպես աչքի են ընկել հակառակորդի ջախջախմանը նպաստող գործողություններով։ Պետական սահմանները պաշտպանելիս դրսևորել են անձնական արիություն եւ խիզախություն։ Մարտական պայմաններում սանիտարական մեքենաների աշխատանքները կազմակերպելիս աչքի են ընկել կամավորական Արմեն Բդոյանը, շարքային պայմանագրայիններ Էմիլ Հայրապետյանը, Արմեն Մանվելյանն ու Վաղինա Քարությունյանը։ Արցախի բանակը նրանց ներկայացրել է մարտական ծառայության մեդալների՝ վիրավոր զինծառայողների տարհանման ու վիրահատական գործընթացին նպաստելու համար։ Հովհանես Վարդանյան, Լուրեր։